Բայց ես հիշում եմ, որ կալանավայրերը ասում էին ուղղիչ աշխատանքային գաղութներ։ Ուրախ եմ ասելու, որ ես անուղղելի եմ մնացել, չեմ ուղղվել այդ առումով։ Իմ հայացքների, իմ դիրքորոշումների մեջ ոչինչ չի փոխվել։ Ինչով էիք զբաղվում։ Մեկուսանում բոլորի համար փակ է, սրբազան։ Ինչով էիք զբաղվում կալանքի ժամանակահատվածում։ Կարդում էինք, մտածում էինք, խոսում էինք, չգիտեմ ինչով է պայմանավորված, հեղինակներին պետք է հարցնել, թե ինչով է պայմանավորված, ես միայն գիտեմ, որ այն, ինչ որ բոլորդ գիտեք, որ այն ամենը, ինչ որ վերագրվել է ինձ, վերագրվում է, բացարձակապես կապ չունի իրականության հետ եւ ընդամենը փորձ է ահաբեկելու, փորձ է վախ ներշնչելու, որը իհարկե որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Ուրախ եք, որ մեկուսարանում չեք այլևս։ Ես մեկուսարանում էլ ուրախ էի։ Փաստորեն Բագրատ Սրբազանը մնաց միայնակ, Արշակ Սրբազան։ Այո, ամենամեծ ափսոսանքը նաև այս պահին այդ է ինձ համար, որ Բագրատ Սրբազանը խցում առանձին մնաց, եւ ուզում եմ, որ ամենքս էլ աղոթենք Բագրատ Սրբազանի հոգու ամրության, պնդության համար, որը իհարկե այս ընթացքում չի պակասել, ես կարող եմ ասել, եւ Աստված տա մի օր մենք բոլորս մեր համառ ցանկությունների արդյունքը կտեսնենք։ Մի բան գիտեմ, ասեմ, ավարտենք, վերջը լավ է լինելու, եթե լավ չէ, ուրեմն վերջը չէ։